Աստված է։ Եվ եթե այդ ընտանիքում որևէ մեկի պատիվը դուք ոտի տակ գցեցիք, այդ ընտանիքի հայր Աստված ինքն է պատվի տերը եւ ասում է. Քանզի այդ բոլոր բաների համար Տերը վրեժխնդիր է, ինչպես որ նախապես ասացին ձեզ եւ վկայեցինք, որ Աստված կանչեց ոչ թե ձեզ պղծության, այլ սրբության։ Հետեւաբար այդ ընտանիք մտնելու պայմանն եղել է սուրբ դառնալու պայմանը, մաքուր կյանք ապրելու պայմանը։ Դուք պայմանագիր եք կնքում։ Եվ այդ պայմանագիրը եթե խախտում եք, դուք եք որոշում այդ պատիժը, որտեղ պայմանագրի մեջ նաև պատիժը կա։ Ասում եմ, ով որ խախտի այս պայմանագիրը, այս ինչ պատիժներն են։ Եվ երբ ես դառնում եմ քրիստոնյա ապաշխարության ճանապարհով դառնում եմ Աստծո ընտանիքի անդամ, ես այդ պայմանը լրացրել եմ, որ ասում եմ, այո, ես որոշել եմ սրբության ճանապարհը անցնելու քո առաջ եւ ձեր առաջ։ Եվ եթե դա խախտում եմ, վրեժխնդիրն Աստված է։ Դրա համար է սուրբ Գիրքը եւ առաքյալը խրատ տալիս մեկը մեկից վրեժ չառնեն, ասում են, որտեղ ընտանիքի հայրը կա։ Ինքը իր պատիվը, մեր պատիվը լավ, որտեղ այլևս մեր պատիվը մերը չէ, իրենն է։ Եվ դրա համար Աստված, որ մեզ սրբության կանչի արել, եւ տեսնում է պղծություն, ասում է, ուրեմն պայմանը խախտվել է։ Էլ ավելի ոչ միայն ինքն է խախտել, այլ նաեւ ուրիշինն է ուզում խախտած լինել։ Եվ դրա համար վրեժխնդիրն Աստված է։ Եվ ահա թե ինչու, որ անարգում է այս բանը, մարդուն չէ, որ անարգում է, այլ Աստծուն, որը եւ Սուրբ Հոգին տվեց մեզ։ Այսինքն կրկին ակնարկը կա, որ դուք Աստծո Սուրբ Հոգու տաճար եք, մի պղծեք այդ տաճարը, որտեղ այդ պղծությամբ ձեր ներսում սպանում եք այն Հոգին, որը բորբոքվեց եւ դուք սրբության այդ կանչը զգացիք։ Հետեւաբար երկրորդ բանը, որ կուզենայի ասել, առաջին այդ սրբության կանչն է ապաշխարության ճանապարհը։ Սիրո հանգամանքի շեշտումն է։ Ասում ես սիրո մասին շատ բան չեմ ասում, որտեղ Քրիստոս նախապես ասել է, եթե սիրեք իրար, դրանից ճանաչելի կլինեք, որ իմն եք, սիրեցեք իրար, հա, եւ այդ նոր պատվիրան եմ տալիս ձեզ, եւ ինչպես ես ձեզ սիրեցի, դուք միմյանց սիրեք, այս սիրո ամբողջ դավանաբանությունը, ինչի վրա քրիստոնեությունը կարող ենք ասել, հնված է, ասում եմ։ Եղբայրասիրության մասին պետք չէ ձեզ բան գրել, որտեղ դուք հենց Աստծուց սովորել եք։ Որտեղ այդ նույնն անում եք բոլոր եղբայրների հանդեպ։ Եղբայրներ, խնդրում եմ ձեզ, որ առավելես եւս աճեք եւ առաջ գնաք։ Սա այդ կարևոր մի կետ է, որպեսզի մենք հիշենք, երբեք մի այսպես հատված, մի աստիճան չկա, որ ասենք վերջ, հասել ենք ու սրանից ենք ով մեր տեղ չկա, ասենց լավ է, սրա վրա կանգնենք մնանք։ Մշտապես փոփոխության առաջ գնալու կոչ կա։ Պողոս առաքյալի ոչ միայն այս նամակի, այլ մյուս նամակների մեջ, որ նույն վիճակի մեջ չպիտի մնա մարդ, այլ քայլի, առաջ գնա, շարունակի։ Ես դա համեմատեմ այն Սուրբ Հայրերի բորբոքում կացայի հետ, հա, անընդհատ կրակի վրա նոր փայտա պետք է ավելացնեմ, որպեսզի անընդհատ եռա այդ ամանը եւ չսարճի։ Ինչպես իրենք էին ասում, որպեսզի ճանճերը չնստեն վրա։ Այդ նոր փայտեր հայթայթելու ջանքը պիտի լինի, որպեսզի անընդհատ մեր եկեղեցին եռացող մնա։ Այսօրվա մեր երիտասարդների հետ զրույցներ հենց սրա մտահոգությունն էր, որ եռացող վիճակների չկա մի բան, որ մենք հանգչենք եւ չհանգցնենք հանկարծ մեր մեջ Աստծո Սուրբ Հոգին։ Եվ ասում եմ. ապրեք խաղաղ եւ յուրաքանչյուրը ձեր գործով զբաղվեք եւ աշխատեք ձեր ձեռքերով, ինչպես որ պատվիրել ենք ձեզ, որպեսզի պարկեշտությամբ վարվեք դրսեցիների հետ եւ ոչ մի բանի կարոտ չլինեք։ Ինչպես ասացին, նախապես մենք պիտի կայանանք, որ կարողանանք դրսեցիներին էլ դուրս գալ։ Եթե որևէ մեկը իր կյանքում սա չի կարողացել կայացնել, ուրիշին քարոզելը դժվար կլինի, ուրիշին վկայելը դժվար կլինի։ Ասի Աստված մեզ սրբության է կանչել։ Չի ասի բադու ինչ ես այդպես անսուրբ վիճակների մեջ։ Մեղմ ասած։ Եվ ինձ համար կարևոր է նաև, որ ամեն մեկը յուրովի այս ճանապարհն անցնի, չհենվելով միմիայն, այսպես այդ ավակ ընկերոջ վրա, այս մեկը ինչ լավ է, կողքս եմ միշտ կհարցնեմ, խոսեմ, եւ այդպես ես հիշում եմ ռուսական միջավայրում Օսիպովը կարծեմ, ասում էր մեր հավատացյալներն այնքան են խոստովանահայրերից կախում ունեցել, որ արդեն ամենափոքր հարցերում էլ գնում հարցնում են եւ մի տեսակ դուրս է գալիս, որ իրենք սեփական մտածողություն չունեն, հենց որ այսօր էլ մենք խոսում ենք որպեսզի մենք հիշենք, որ ինչքան էլ ամբողջ աշխարհը մեզ անգամ օգնող լինի, մեր ներսում որոշում կայացնել է պետք։ Պես հենց այսօր էլ աչքովս նորից ընկավ, մի երկու օր առաջ օրինակ է բերել, երբ Անտոնին ասում են ինձ համար աղոթք կանես, մեկն է ասում խնդրում, ասում է եղբայր, եթե Աստված էլ լինի եւ մենք բոլորս էլ, հա,
չենք կարող քեզ օգնել, եթե դու քեզ չես ուզում օգնել, եթե դու քեզ համար չես ուզում աղոթել, եթե դու չես ընդհանրապես աղոթում, մեր աղոթքները որպես այդպեսին քեզ օգնել ամբողջությամբ դժվար է։ Դա չի նշանակում, որ ուրիշների համար չպետք է աղոթենք, ովքեր գիտելիքը չունեն։ Այս դեպքում կոնկրետ Անտոնի հանդիմանանքը նրան է ուղղված, ով որ Աստծո գիտելիքն ունի, գիտի աղոթելը կարևոր է, բայց չի աղոթում, հույսը դնում է ուրիշների վրա, նաև ծուլության մեղադրանք կա։ Հետևաբար մենք բոլորս Աստծո մեծ այգում տնկված փոքր կամ մեծ ծառեր։ Կարևորը, որ ամեն մեկս կարողանանք մեր ճյուղերը բանալ մեծ արևի նկատմամբ, որը Քրիստոս է։ Հիշեք, ուրիշի շվակի տակ ապրողը հաճախ այդ ուրիշին տալիս է նաև իր կենսահյութը, եւ ինքը այդպես էլ գաճաճ է։ Բայց նաև այս այգում շատ կարևոր է քո համագործակցությունը, որպեսզի մեկը մեկին կարողանա օգնել։ Եվ հետևաբար մեր գերագույն նպատակը պտուղ տալն է։ Իսկ պտուղ տալու համար կարևոր է, որ մենք հոգևոր չափանիշներով միշտ առաջնորդենք եւ հնարավորինս Պողոս առաքյալի ասածով աշխարհի կամքի չկատարենք։ Մի սիրեք աշխարհը եւ ինչ որ կա աշխարհի մեջ, դրա մեջ խտացնելով աշխարհային ոչ Աստծուն, նյութական։ Այս կոչի մեզ կուզենամ, որ մենք այսօր մի քիչ ավելի խոկանք եւ մենք մեր ներսում անդրադառնանք, բավարար չափով ենք մաքրել մեր միտքը, խոսքը, սիրտը, հայացքը, ականջը այդ սրբության ճանապարհին, որ հատվածում ենք մենք, արդյոք այդ ճանապարհին ենք ոչ։ Եվ եթե չէ, այդ կանչը մեր մեջ ամեն պահ զգանք, որ Աստված մեզ կանչել է սրբության։ Մեզ կանչել է իր նման լինել։ Դու Աստված այդ սրբության ճանապարհի վրա ձեզ իրոք նախանձավոր պահի, եռանդուն պահի։ Ինչպես ասում եմ, իմ նախանձախնդրությունը Քերանից, հա Մարգարեության Սաղմոսի այդ հատվածը Քրիստոսի մասին ասում։ Եվ ինչպես Քրիստոս տաճարը մաքրեց, այդ կերպ էլ թույլ տաք, որ Քրիստոս ձեր ներսի տաճարը մաքրի։ Օրհնյալ լինեք Աստծո սուրբ ոգու շնորհներով, խաղաղությամբ ապրեք, եւ թող մեր Տեր Հիսուս Քրիստոս միշտ ձեզ հետ լինի։ Ամեն։